Կատարեք գնումներ անհավանական ցածր գներով կամ նվերներով Venus Էլեկտրոնիկի, Երևանի, Աբովյանի եւ Արմավիրի մասնաճյուղերում։ Armenpress լրատվական գործակալության մամուլի կենտրոնում այսօր հյուրընկալել ենք աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության աշխատանքի եւ զբաղվածության վարչության պետ Ժորա Սարգսյանին։ Բարև ձեզ, պարոն Սարգսյան։ Շնորհակալություն, որ այստեղ եք։ Մենք այսօր խոսելու ենք սոցփաթեթի ծառայությունների ավելացման նախագծից, կխնդրենք պարոն Սարգսյանին մանրամասներ ներկայացնել նախագծի վերաբերյալ, այնուհետև կշարունակենք հարցերով, խնդրեմ։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Խոսքի սկզբում նշեմ, որ սոցփաթեթի հատկացման կարգը գործում է 2012 թվականից եւ առաջին անգամ է, որ արմատական վերանայվում է կարգը եւ առաջարկում է բավականին մեծ թվով փոփոխություններ եւ դրանք միտված են ինչպես իրավակիրառ պրակտիկայից բխող խնդիրների լուծմանը, այսինքն տարիների ընթացքում եղել են կիրառման հետ կապված որոշակի խնդիրներ։ Այնպես էլ հաշվի առնելով սոցփաթեթի բուն նպատակը, իսկ սոցփաթեթի նպատակն է այն շահառուների, ովքեր կարողանում են օգտվել սոցփաթեթից, ավելի մոտիվացնելու աշխատանքների մեջ, խրախուսելու եւ բարձրացնելու գրավչությունը աշխատանքների, քանի որ գիտենք հիմնականում այն աշխատողներն են համարում սոցփաթեթի շահառուներ, ովքեր աշխատում են պետական համակարգում, աշխատում են գիտության, մշակույթի ոլորտներում եւ այս պարագայում նաեւ սոցփաթեթի կարգը հնարավորություն է տալիս կանխել հոսունությունը պետական համակարգից դեպի մասնավոր եւ փոփոխություններով հնարավոր է նաեւ ել ավելի հարստացնել այն կարգը, որը որ մենք այսօր ունենք։ Մասնավորապես նշեմ, թե հիմնականում ինչ փոփոխություններ են նախատեսում իրականացնել սույն նախագծով։ Առաջին հերթին առաջարկվում է սոցփաթեթի ծառայությունների ուղղությունները ընդլայնել։ Գործող կարգավորումների համաձայն ներկայումս սոցփաթեթի մեր շահառուները կարողանում են իրենց գումարները ծախսել 4 ուղղությունով, որոնք են հանգստի ապահովմանն ուղղված, հիպոթեկային վարկի մարմանը, սակայն սահմանափակ հիպոթեկային վարկերի մասն է խոսքը, այն վարկերին է հիպոթեկային, որոնք ստացվել են պետական սուբսիդավորմամբ։ Երրորդ ուղղությունը որպես այդպիսին ուսման վարձի վճարումն է եւ չորրորդը լրացուցիչ ապահովագրական ծառայությունների ձեռքբերումն է։ Գործող կարգը, քանի որ սահմանափակում է այս 4 ուղղություններով, մենք նախագծով առաջարկում ենք, որպեսզի սոցփաթեթի մեր շահառուները կարողանան իրենց գումարները ուղղել նաև մարզաառողջարարական, սպորտային, լողավազաններ եւ նմանատիպ այլ ծառայություններից օգտվելուն, ինչը բնականաբար միտված է առողջ ապրելակերպին եւ գիտենք, որ հիմնականում նաեւ աշխատանքներն այնպիսին է, որ հիմնականում նստակյաց են ամբողջ օրվա ընթացքում եւ սա եւս մեկ խթան կարող է հանդիսանալ, որպեսզի հնարավորինս նաեւ աշխատանքը եւ առողջ ապրելակերպը իրար հետ զուգորդվեն։ Ինչպես նշեցի, մենք այսօր հնարավորություն ունենք գործող կարգավորումներով սոցփաթեթի գումարները ուղղել ուսման վճարի վճարմանը, սակայն լինում են նաև դեպքեր, երբ որ այդ ուսման վճարը իրականացում է նախապես վարկային միջոցների ներգրավմամբ, այսինքն ուսանողները վճարում են իրենց ուսման վարձը, բայց ուսման վարձը վճարելու համար ուսման վարկ են վերցնում եւ որոշ դեպքերում այդ ուսման վարձը լինում է պետական սուբսիդավորմամբ։ Մենք այս նախագծով փորձում ենք հնարավորություն տալ ոչ միայն ուսման վարձը վճարել սոցփաթեթի գումարների հաշվին, այլ նաև ուսման վարկերը, որոնք օրինակ կարող է նույնիսկ ուսանողը վերցնում է ուսումնառության տարիներին այդ վարկը եւ հետագայում է, չէ՞, ինքը մարում դրա համար, նաև նման ծրագրեր կան, որ կարող է ավարտելուց հետո որոշակի տարիների ընթացքում, օրինակ 10 տարվա ընթացքում մարել իր վարկը, ուսանողական վարկը։ Հետեւաբար սա հնարավորություն կտա նաև սոցփաթեթի գումարները, թե եթե ինքը արդեն աշխատում է այնպիսի տեղ, որ ունի սոցփաթեթի օգտվելու իրավունք, կամ իր օրինակ ընտանիքի անդամը կարողանան այդ գումարները ուղղել իր ուսումնական վարկի մարմանը։ Մի փոփոխություն եւս, մի նոր ուղղություն եւս պայմանավորված նրանով, որ ինչպես նշեցի, գործող կարգավորումների համաձայն հնարավոր է նաև ձեռք բերել լրացուցիչ առողջության ապահովագրություն։ Սակայն գործնականում ապահովագրական ընկերությունները այդ ծառայությունը չեն մատուցում, որովհետև լրացուցիչ ծառայությունների հիմնականում այնպիսի ծառայություններ են, որոնցից օգտվելու հավանականությունը բավականին մեծ է մեր շահառուների մոտ։ Հիմնականում դրանք ստոմատոլոգիական ծառայություններ են, արտամնաբուժական։ Եվ որպեսզի այս խնդիրը լուծվի եւ ցանկության դեպքում մեր սոցփաթեթի շահառուները ուղիղ կարողանան իրենց գումարները ուղղել նմանատիպ բուժական ծառայությունների ձեռքբերմանը, մենք առաջարկում ենք ոչ թե դիտարկվի սա ապահովագրության միջոցով, ինչպես ներկայումս է դիտարկվում եւ իրականում չի իրականացվում, այլ հնարավորություն տրվի
որ եթե ցանկություն կա սոսփաթեթի գումարը, որը 1 տարվա համար մաքսիմում 72000 դրամ է, ուղիղ սոսփաթեթի շահառուն օրինակի համար փոխանցի այն ստոմատոլոգիական կազմակերպությանը, որտեղ բուժել է իր ատամները։ Եվ տվյալ պարագայում մենք նաև սահմանելու ենք այն ցանկը, մենք ասելով նկատի ունեմ համապատասխան լիազոր մարմինը, որը տվյալ պարագայում առողջապահության նախարարությունն է, կարգով նախատեսված է, որ առողջապահության նախարարությունը սահմանելու է այն կազմակերպությունների բուժ հաստատությունների ցանկը, որտեղ կարող են մոտենալ մեր սոսփաթեթի շահառուները եւ այդ ծառայություններից օգտվեն եւ գումարները փոխանցեն։ Սա երրորդ ուղղությունն է, որը եւս հնարավորություն է տալիս ավելի ճկուն ծախսել սոսփաթեթի գումարները։ Նաև իրավակիրառ պրակտիկայից բխող եւս մի առաջարկ, որը բազմիցս մեզ ներկայացնում էին սոսփաթեթի շահառուները, որ հնարավորություն տրվի իրենց սոսփաթեթի գումարները փոխանցեն օրինակ նաև մանկապարտեզներում, եթե վճարովի իրենց երեխաները հաճախում են մանկապարտեզ կամ նախակրթարաններին։ Սա եւս գործող կարգավորներով հնարավոր չէր եւ մենք նախագծով առաջարկում ենք, որպեսզի եթե օրինակ սոսփաթեթի շահառուի երեխան հաճախում են նման հաստատություն, վճարով ունեք մանկապարտեզ, կարողանա ցանկության դեպքում իր գումարները ուղղել այդ կազմակերպություններին։ Սա եւս որպես մեկ նոր ուղղություն գումարները ծախսելու։ Մենք ոչ միայն ընդլայնել ենք սոսփաթեթի ծառայությունների ուղղությունները, որոնց կարող են գումարները հատկացնել մեր սոսփաթեթի շահառուները, այլ նաեւ ընդլայնել ենք որոշակի դեպքերում սոսփաթեթի շահառուների շրջանակը եւ դրվել է հետեւյալ տրամաբանությունը սոսփաթի շահառուների շրջանակի ընդլայնման հետ կապված։ Մասնավորապես եղել են սոսփաթեթի շահառուներ, որոնք ունեցել են այդ իրավունքը, բայց ներկայումս չունեն եւ այդ չունենալու խնդիրը առաջացել է այն բանից հետո, երբ իրենք եղել են օրինակ պետական ոչ առևտրային կազմակերպությունների աշխատողներ, սակայն հետագայում իրենց կազմակերպությունը դարձել է հիմնադրամ եւ միայն զուտ այդ փոփոխության պատճառով իրենք այլևս չեն կարողացել օգտվել սոսփաթեթից, որովհետեւ գործող կարգավորումները հնարավորություն չի տալիս հիմնադրամներին նմանատիպ օգտվելու սոսփաթեթից։ Մենք նախագծով առաջարկում ենք, որպեսզի այն հիմնադրամները, որոնք ժամանակին որպես պոակներ կարողացել են լինել սոսփաթեթի շահառու, ներկայումս եւս լինեն։ Եվ սրանով պայմանավորված սոսփաթեթի շահառուների թվականակը առաջարկել ենք ավելացնել։ Մյուս փոփոխությունը կայանում է նրանում, որ օրինակ գիտենք, որ հանրակրթական դպրոցները այսօր սոսփաթեթի շահառու են հանդիսանում, դպրոցի աշխատողները։ Սակայն կան բուհերին կից դպրոցներ, բուհերի ենթակայության տակ գործող դպրոցներ, որոնք չունեն այդ կազմակերպայրավական ձևը, օրինակ պոակի, եւ արդյունքում չեն օգտվում սոսփաթեթից։ Ստացվում է մի դպրոցը օգտվում է, մյուս դպրոցը զուտ իր կազմակերպայրավական ձև չունենալու պատճառով չի օգտվում։ Մենք այս նախագծով նաեւ առաջարկում ենք, որպեսզի այդ դպրոցները եւս օգտվեն։ Այս պարագայում ուղղակի հավասարեցվում է երկու դպրոցների հնարավորությունները, որոնք երկուսն են իրենց առաքելությունը կամ նպատակը որպես այդպեսին մեկն է։ Փոփոխությունները, որոնք շահառուների շրջանակ են ընդլայնելու, տատանվելու է մինչև 700-ից 900-ի շրջանակներում, կախված արդեն թե մեր վերջնական նախագիծը ինչ տեսքով կընդունվի, բայց ամեն դեպքում շուրջ մինչև 900 հոգի առավելագույնը, միջինում 700 հոգի շահառուների թիվը կանվելանա այդքանով։ Սա շահառուների շրջանակի ընդլայնման հետ կապված։ Նաև շատ կարևոր մի փոփոխություն, որով առաջարկվել է սոսփաթեթի շահառուների, ովքեր կարող են նաև իրենց գումարները ծախսել ընտանիքի անդամների համար, ընդլայնել ընտանիքի անդամ հասկացությունը։ Մասնավորապես գործող կարգավորումների համաձայն ընտանիքի անդամ է հանդիսանում զավակը մինչև 27 տարեկան եւ կինը կամ ամուսինը։ Մենք շատ էլ ստանում էինք գրություններ տարբեր մեր սոսփաթեթի շահառուներից, ովքեր ասում էին մենք ունենք գումար, ուզում ենք փոխանցենք մեր երեխայի, օրինակ հանգստի համար, բայց քանի որ նշել եք, որ մինչև 27 տարեկան է մեր երեխան, 27 տարեկան չէ արդեն եւ չեն կարողանում։ Եվ նմանատիպ այլ խնդիրներ լուծելու համար մենք այդ տարիքային շեմը, 27 տարեկան շեմը նախագծով առաջարկում ենք հանենք եւ ցանկացած պարագայում արդեն իսկ ծնողը կարողանա իր երեխայի իր սոսփաթեթի գումարները ուղղել իր երեխային նաեւ։ Եվ առաջարկում ենք նաեւ սոսփաթեթի շահառուների շրջանակ ընդլայնել ընտանիքի անդամների առումով նաեւ ներառելով
ծնողներին, ոչ միայն ամուսինը կարող է իր կնոջ համար կամ կինը ամուսնու համար ծախսել այդ գումարները, այլ նաև օրինակի համար ծնողը իր երեխայի համար, ոչ միայն 27, այլ ընդհանրապես նաև հոգաբարձուն, խնամակալ, այսինքն այս առաջարկությունով հնարավորություն է տրվում ավելի ճկուն լինել եւ ավելի ճկուն լինել եւ ավելի տարբեր ձևերով կարողանալ այս գումարները օգտագործել։ Մյուս փոփոխությունը, որը մենք առաջարկում ենք, դա կապված է նույնականացման քարտի ներկայացման հետ։ Գործող կարգավորումների համաձայն առաջարկում է, որ նախատեսված է, որպեսզի սոցփաթեթից կարողանան օգտվել մեր շահառուները, պետք է ներկայացնեն բանկում իրենց նույնականացման քարտը։ Սակայն, ինչպես գիտենք, ոչ բոլորն ունեն այդ նույնականացման քարտը եւ այստեղ խնդիրներ է առաջանում։ Մենք նախագծով առաջարկում ենք, որ լինի նույնականացման քարտ կամ անձը հաստատող այլ փաստաթուղթ, այսինքն տվյալ պարագայում ավելի ճկուն են դառնում մեր սոցփաթեթի շահառուները։ Մյուս փոփոխությունը վերաբերում է նրան, որ գործող կարգավորումների համաձայն, եթե մենք ուզում ենք մեր գումարները ուղղենք մեր հիպոթեկային վարկի մարմանը, ապա այդ հիպոթեկը պետք է լինի օրինակ երիտասարդներին տրամադրվող ծրագրերով կամ որոշակի երկու այլ պետական ծրագրերով, եւ սա շատ է սահմանափակում մեր շահառուների գումարները հիպոթեկային վարկերի մարման առումով։ Մենք նախագծով առաջարկում ենք, որ ցանկացած պարագայում, եթե մեր սոցփաթի շահառուն կամ եթե նույնիսկ համավարկառու են, ունի հիպոթեկային վարկ, ապա կարողանա մարել իր հիպոթեկային վարկը նաև սոցփաթեթի գումարի միջոցներով։ Եվ այստեղ ասում ենք հիպոթեկային վարկ ասելով հասկանում ենք կառուցապատման կամ նոր որպես գույք ձեռբերումը համարելով որպես հիպոթեկային վարկ։ Մյուս փոփոխությունը, որի մասին կուզեի խոսել, հետևյալն է, որ գործող կարգավորումների համաձայն, եթե սոցփաթեթի շահառուն ազատվում է աշխատանքից եւ հետագայում ընդունվում է մեկ այլ տեղ աշխատանքի, ապա մեկ այլ տեղ աշխատանքի, որտեղ կրկին կարող է ինքը լինել սոցփաթեթի շահառու, ապա պետք է առնվազն 6 ամիս սպասի, որպեսզի նորից այդ իրավունքը վերականգնվի։ Մենք նախագծով առաջարկում ենք, որ եթե ինքը ազատվում է մեկ կազմակերպությունից եւ ընդունվում է մեկ այլ կազմակերպություն, որտեղ եւս սոցփաթեթի շահառու են համարում այդ կազմակերպության աշխատողները, իր իրավունքը չդադարի, այսինքն անմիջական կերպով այդ փոփոխությունը տեղի ունենա եւ ինքը կրկին շարունակի օգտվել իր այդ իրավունքից առանց որոշակի դադարների։ Մյուս փոփոխությունը, որը հետևյալի մասին է, մենք գործող կարգավորումների համաձայն ասում ենք, որ կարող են նաև սոցփաթեթի գումարները, օրինակ զբոսաշրջային օպերատորներին փոխանցվել միանվագ, եթե սոցփաթեթի շահառուն տեղեկանք է ներկայացնում, որ իր արձակուրդում գտնվելու ժամանակահատվածում ցանկություն ունի օգտվելու զբոսաշրջային ծառայություններ մատուցողի ծառայություններից։ Մենք նախագծով առաջարկում ենք, որ պարտադիր չկապել նրա հետ, որ ինքը պետք է գտնվի արձակուրդի մեջ, որպեսզի իր գումարը ամբողջությամբ փոխանցվի։ Այլ կարող է ցանկացած պարագայում, եթե ինքը օգտվում է սոցփաթեթի ծառայությունից եւ հանգստին է ուղղում իր գումարները, ապա անկախ նրանից ինքը այդ ժամանակահատվածում գտնվել է արձակուրդի մեջ թե ոչ, հնարավոր լինի գումարն ամբողջությամբ փոխանցել զբոսաշրջային օպերատորին։ Այստեղ մենք ունենում ենք խնդիրներ այն առումով, որ շատ են լինում դեպքեր, երբ ծառայություններից օգտվում են, հետագայում գումարների փոխանցումը ժամանակի մեջ խնդիրներ է առաջացնում։ Եվ այս խնդիրները լուծելու համար եւս առաջարկում ենք նախագծով փոփոխություններ, մասնավորապես այսօր խնդիրը կայանում է նրանում, որ շատ դեպքերում այն կողմերը, ովքեր պարտավորություններ ունեն սոցփաթեթի գումարների փոխանցման հետ կապված, դա կարող է լինել բանկը, կարող է լինել սոցփաթեթի շահառուն կամ կարող է լինել սոցփաթեթի շահառուի կազմակերպությունը։ Իրենց մասով իրենց պարտականություններն ու պարտավորությունները պաշարժ կերպով չեն կատարում։ Մեկ օրինակի վրա բերեմ, օրինակ աշխատողը ազատվում է աշխատանքից եւ տեղեկանք չի ներկայացնում իր գործատուին, որ ինքը ունի պարտավորություններ նախապես ձևավորած։ Եվ քանի որ ինքը այդ տեղեկանքը չի ներկայացնում, գործատուն էլ չի փոխանցում գումարը ամբողջությամբ բանկին եւ աշխատանքային հարաբերությունները ավարտվում են, այդ պարտավորությունը այդպես էլ մնում է։ Մենք նախագծով առաջարկում ենք հստակեցնենք իրավունքները, պարտականությունները եւ նաեւ առաջարկում ենք, որ լինի պատասխանատվություն այն դեպքերի համար, երբ որ որևիցե մի կողմը թերանում է եւ այդ թերացման արդյունքում առաջանում են խնդիրներ։ Եվ այս մասով նաեւ մի բան եմ ուզում նշել, որ մենք նախագծով առաջարկում ենք, որ
այդ պատասխանատվությունը կիրառի միայն այն պարագայում, երբ տվյալ տարվա համար նախատեսված գումարներից հնարավոր չի լինում մարել այդ պարտավորությունը։ Միայն այդ պարագայում ենք առաջարկում, որ արդեն պատասխանատվություն կրի այն կողմը, ով թերացել է եւ ում թերացման արդյունքում է այդ պարտականությունները, պարտավորությունները որպես այդպեսին առաջացել։ Հրճացրեք։ Շնորհակալություն, հարցերով շարունակենք։ Պարոն Սարգսյան, նշեցիք, որ արդեն նախագիծը հաստատվելուց հետո հնարավոր կլինի գնալ սպորտային համալիրներ, լողավազաններ, արդյոք դա այն դեպքում է, եթե մարդն առողջական խնդիր ունի եւ բժշկից թուղթ պետք է ունենա նոր գնա, թե առողջ ապրելակերպ նախընտրող քաղաքացիները ցանկացած դեպքում կարող են այցելել։ Այո, սա միայն պայմանավորված է առողջ ապրելակերպի հետ, որևէ բժշկական եզրակացություն կամ որոշակի այս ուղղությամբ որից բանանելու կարիք չկա, ընդհանրապես ցանկություն նաև իր գումարը ուղղելու, սա կարելի ասել եւս մեկ տարբերակ է իր առողջ ապրելակերպի իրականացման համար։ Այսինքն սպորտային համալիրը եթե ունի եւ լողավազան, եւ մարզասրահ, եւ մերսման հնարավորություն Մենք նախագծով առաջարկում ենք եւ կամ, այսինքն կարող է լինել լողավազան կամ մարզասրահ կամ ցանկալի լինի եւ լողավազան եւ մարզասրահ։ Այս երկուսի արկայության կամ երկուսից մեկի արկայության պարագայում, եթե այդ կազմակերպությունն նաեւ կնախատեսվի կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության կողմից հաստատված ցանկում, որը հրապարակվելու է իր պաշտոնական կայքեջում, կարողանա այցելել այդ հաստատությունը եւ օգտվել այդ ծառայությունից։ Ես ճիշտ հասկացա, որ կոնկրետ ցանկ է լինելու, այսինքն կարող են լինել օրինակ սպորտային կենտրոններ, որոնք ներառված չեն եւ չեն ցանկանում սոցփաթեթով աշխատել, այցելել այնտեղ, որտեղ կլինի այդ ցանկը։ Ցանկը կսահմանվի լիազոր մարմնի կողմից, արդեն մենք ընդհանրապես նախագծով նախատեսելու ենք չափորոշիչներ, իսկ չափորոշիչները որպես այդպեսին երկուսն է, լողավազանի եւ կամ մարզասրահի արկայություն։ Իսկ հետաքրքիր է նախապես այդ ոլորտի ընկերությունների հետ որևէ աշխատանք տարվել, այսինքն արձագանք կան սպորտային ընկերություններ, որոնք պատրաստ են սոցփաթեթով աշխատել։ Նմանատիպ արձագանքներ մինչև այս նախագծի նույնիսկ մշակումն է եղել, որովհետև սա ընդհանրապես իրենց հնարավորություն է տալիս հաճախորդներ ունենալու եւ ավելացնելու իրենց նաեւ ֆինանսական մուտքերը։ Սպորտային համալիրների պարագայում սոցփաթեթի շահառուն սպառում է առողջապահական գումարը, թե զբոսաշրջության համար նախատեսված գումարը։ Եկեք ոչ ասենք նա, որովհետև սա նախատեսված այն 4 ուղղությունները, որ նշեցի, որոնցից մեկն է ընդհանրապես զբոսաշրջությունը, սա եւս մեկ 5-րդ ուղղություն է դառնում որպես այդպեսին։ Սա առողջապահական ծախսերի հետ ընդհանրապես կապ չունի, որովհետեւ սոցփաթեթով նախատեսվող գումարների ծախսային ուղղությունները որպես այդպեսին եւ առողջապահության համար իրականացվող աջակցությունը սա տարբեր կառավարության որոշումներով են իրականացվում եւ սա հնարավորություն է տալիս այն իմ կողմից 4 ուղղություններ ավելացնել, որոնք էին հանգիստ, հիպոթեկային վարկի մարում, ուսման վարձ եւ լրացուցիչ առողջության ապահովագրության ձեռքբերում։ Այսինքն այդ առողջապահականը նա առանձին է, այո, մենք նա առողջապահության նախարարության որոշումներով է կարգավորվում եւ մենք այդ դաշտ իհարկե չենք էլ մտել։ Շատ լավ։ Եվ ժամանակին, երբ որ սոցփաթեթի այս ծրագիրը դրվում էր շրջանառության մեջ, գլխավոր շեշտադրումներից մեկն այն էր, որ ներքին туриզմը զարգացնեն եւ մարդկանց հոսքը ուղղեն դեպի զբոսաշրջություն։ Հիմա եթե մենք ընդլայնում ենք եւ մարդիկ ավելի շատ հնարավորություններ են ունենալու, չկա մտահոգություն, որ կամ մտավախություն, որ զբոսաշրջության հատվածից գումարը կպակասի։ Կարծում եմ, որ ամեն դեպքում սոցփաթի շահառուն ազատ է ընտրելու իր գումարների ծախսման ուղղությունները եւ սա իր համար հնարավորություն է։ Եթե մարդը ցանկանում է հանգստի վրա ուղղել, շարունակել է ուղղել։ Եվ եթե ոչ, ապա ինչպես այսօր ուներ մի քանի տարբեր ուղղություններ, ապա ընդհանրապես մեկ ուղղությունով եւս ավելանում է։ Այնպես չի, որ գործող կարգավորումների համաձայն այդ գումարը ինքը կարող է ուղղել միայն հանգստին։ Սա ընդհանրապես եւս մեկ հավելյալ երաշխիք է իր համար լինելու նոր ուղղությամբ ծախսելու։ Այո, իհարկե կարող է արդյունքում որոշ դեպքերում ըստ առաջնահերթության ինքը նախատեսի սոցփաթի շահառուն ոչ թե օրինակ այս տարի հանգստանա, այլ օրինակ իր երեխայի ուսման վարկը վճարել այդ գումարով։ Սա արդեն իր ընտրությունն է եւ այս պարագայում կարծում եմ, այո, կարող է նաեւ նման բան լինել, բայց սա հնարավորություն է իր համար եւ ինքն է որոշում ինչ ուղղություններով ծախսել։ Եվ մի բան եւս, որ մենք ունենք այսօր նաեւ բավականին շատ սոցփաթի շահառուներ, որոնք որևիցե ուղղությամբ իրենց գումարները այսօր չեն ծախսում։
եւ խնայում են, որովհետեւ այն 4 ուղղությունները, որը նախ առաջարկված է այսօր գործող կարգավորումներով, օրինակ իրենք ցանկություն չունեն։ Եվ մենք ընդլայնելով ուղղությունները հնարավոր է հենց նաեւ այդ շահառուները սկսեն իրենց գումարները ծախսել եւ օգտվեն այդ նոր ծառայություններից։ Եվ առողջապահական փաթեթի մեջ չներառված լրացուցիչ ծառայությունների մասին երբ որ խոսեցիք, ատամնաբուժական օրինակ բերեցիք, իսկ ատամնաբուժականից բացի կան այլ ծառայություններ, որ թե հենց շեշտը դրա մասին։ Հիմնականում կարելի ասել որպես լրացուցիչ ծառայություն նախատեսված ատամնաբուժականը, որը բացվում է մի քանի ուղղություններով, մասնագիտական արդեն, բայց բոլորը վերաբերում են հիմնականում ստոմատոլոգիական ծառայություններին եւ նաեւ մեկ ուղղություն, որը համավճար է նախատեսում առողջապահության նախարարության, մեկ էլ այս ծառայությունից օգտվելուն։ Այս ամբողջ գործընթացը ենթադրում է արդյոք սոցփաթեթի գումարի ավելացում։ Սոցփաթեթի գումարի ավելացում, եթե նկատի ունենք յուրաքանչյուր ամիս մեր շահառուներին տրամադրվող գումարը, որը ամսական 6000 դրամն է, ոչ։ Չէ, նկատի ունեմ 700-ից 900 շահառու ավելանալու է։ Սա ավելանալու է մեր ունեցած բյուջեի հնարավորությունների շրջանակներում, մեր խնայողությունների հաշվին, քանի որ ինչպես նշեցի, կային մի շարք շահառուներ, ովքեր օգտվում էին եւ իրենց համար այդ գումարը նախատեսված էր։ Սակայն օրինակ Պոակից հիմնադրամ դառնալու արդյունքում զրկվել են եւ մենք հետ վերականգնելով իրավունքը գումարը քանի որ ունեինք ուղղելու ենք արդեն կրկին իրենց աջակցության, այսինքն հավելյալ ֆինանսական միջոցներ շահառուների շրջանակի ավելացման հետ կապված չի բերելու։ Քաղաքացին սոցփաթեթի շահառու է եւ նախատեսում է գնալ մարզահամալիր, գործընթաց ինչից պետք է սկսի, ուր դիմել, բանկ, որտեղ։ Եթե արդեն իսկ անցել է պարտադիր բժշկական զննություն, որովհետև դա առաջին քայլն է, որից հետո ակտիվանում է սոցփաթեթը 1 տարի ժամկետով 365 օր։ Բույսզնումը անցնելուց հետո տեղեկանքը ներկայացնում են բանկին, որպեսզի ակտիվանա իր հաշիվը, եւ եթե բանկին ներկայացնում է նաեւ հաշիվ ապրանքագիր, որում երևում է, որ ինքը օգտվում է տվյալ սպորտային կազմակերպության ծառայությունից, արդեն իսկ բանկը փոխանցում է այդ գումարները այդ կազմակերպությանը։ Այսինքն ընթացակարգը նույնն է, ինչպես մնացած բոլոր դեպքերում։ Օրինակ, ինչպես այսօր օգտագործում են հանգստի պարագայում, չէ՞, զբոսաշրջային օպերատորից վերցնում են հաշիվ ապրանքագիրը, որտեղ երևում է գումարի չափը, ներկայացնում են բանկին, որտեղ բացել են սոցիալական փաթեթի հաշիվը, եւ արդեն բանկը գումարը փոխանցում է այդ զբոսաշրջային օպերատորին։ Նույն տրամաբանությամբ շղթան կաշխատի, եթե նա ցանկանում է օգտվել, օրինակ, սպորտային, առողջարանական որոշակի ծառայություններից։ Առցանց եկած հարցերից հնչեցնեմ, նախկինում կարող ենք սոցփաթեթում դժվարամատչելի հետազոտություն անցնենք, օրինակ դենսիտոմետրիա, վերջին 2 տարին ցավոք հանել եք, հիմա այդ հետազոտության հետ կապված փոփոխություն կա, թե ոչ։ Ինչպես նշեցի, սոցփաթեթի շահառուները երկու կառավարության որոշումներն շրջանակներում են ստանում աջակցություն։ Քաղաքացու կողմից նշվածը վերաբերում է կառավարության մեկ այլ որոշմանը, որը առողջապահության նախարարությունն է սահմանում եւ առողջապահության նախարարության կողմից է փոփոխվում, այսինքն որտեղ նշված է թե առողջապահության ինչպիսի ծառայություններ կարող են մատուցվել սոցփաթեթի մեր շահառուներին, հետեւաբար հարցի հասցեատերը որպես այդպեսին աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը չէ։ Ամեն դեպքում եթե առողջապահականի թեման բացելու անհրաժեշտություն կա կամ ապահովագրական ընկերություն են դիմում կամ նախարարություն։ Դիմում են առողջապահության նախարարություն, քանի որ առողջապահության նախարարության կողմից է սահմանվում այդ առողջապահական ուղղություններով աջակցությունը, իսկ ապահովագրական ընկերությունները արդեն փոխհատուցում են այն կազմակերպություններին, ովքեր որ այդ ծառայությունները մատուցել են։ Իսկ շրջանակը ծառայությունների սահմանվում առողջապահության նախարարության կողմից։ Հաջորդ հարցը մի քիչ անհասկանալի է, բայց հնչեցնեմ, բուժաշխատողները ոնց կարող են անել իրենց սոցփաթեթը։ Այստեղ խնդիր կա բուժաշխատողների սոցփաթեթի հետ կապված։ Որևիցե մի հատուկ բացառություն կամ որևիցե թիրախային խմբի համար իհարկե չկա եւ չէ կարող լինել, այսինքն նրանք, ովքեր համարում են սոցփաթեթի շահառու, կարող են օգտվել միանման բոլոր իրենց իրավունքներից եւ պարտականություններից, այն մասով պարտականություն, որ երբ որ օրինակ ինչպես նշեցի, այլևս չեն աշխատում տվյալ հաստատությունում, կատարեն այն կարգավորումով նախատեսված պարտականությունը, որը ենթադրում է իրենց մասով հետագա պարտավորություն չթողնել։ Օրինակ ներկայացնել իր կազմակերպությանը իրենց պարտավորությունների մասով տեղեկանք։ Եվ ունեք տվյալներ, թե ներկայում քանի շահառու ունենք սոցփաթեթի եւ առաջիկայում էլ կարծես թե 700-ից 900 էլ հնարավոր է։ Մենք այս պայն ունենք շուրջ 147500 շահառու,
եւ կախված թե որ պետական այդ կազմակերպությունները ովքեր համարում են սոցփաթեթի շահառու, որոշակի դեպքի ունենում են թափուր աշխատատեղեր, չէ, եւ սրանով պայմանավորված այդ թիվը մի փոքր տատանվում է, բայց մեր պլանավորումը յուրաքանչյուր տարի 147.500 շահառուի հաշվով է իրականացվում եւ մոտավորապես 130,000 ամեն տարի կարողանում ենք ունենանք սոցփաթեթի շահառու։ Եվ այո, ինչպես նշեցինք, այդ թիվը այս տարի կավելանա։ Եվ քանի որ սա նախագիծ է, չէ, ես ճիշտ հասկացա, ինչ ընթացակարգ է նախատեսված, երբանից կարող է ուժի մեջ մտնել եւ որպես շահառու օգտվենք արդեն։ Նախագիծը մշակվել է, ուղարկվել է բոլոր այն մարմիններին, ովքեր համարում են սոցփաթեթի շահառու, հավաքագրվել է բոլորի կարծիքները, ամփոփվել է բոլորի կարծիքները եւ արդեն իսկ ներկայացվել է Արդարադատության նախարարության փորձագիտական եզրակացության։ Սա կարելի է ասել, մինչեւ կառավարություն ներկայացնելը վերջին փուլն է։ Արդարադատության նախարարության պետական փորձագիտական եզրակացությունը ստանալուց հետո առաջարկները հիման վրա նախագիծը վերջնական լրամշակելուց հետո արդեն կներկայացվի կառավարության կարծիքին։ Երբ կառավարությունը հաստատի, արդեն Երբ կառավարությունը հաստատի, արդեն նախագիծը բնականաբար կմտնի ուժի մեջ, բայց նախագծով կա դրույթ, մասնավորապես հենց այդ նոր ավելացող ծառայությունների մասով, որ առաջարկվում է ուժի մեջ մտնի նախագծի ընդունումից հետո 45 օր հետո։ Ինչու 45 օր հետո։ Այս առաջարկը բանկերի միության կողմից է արվել, իսկ բանկերի միությունը հավաքագրել է բանկերի առաջարկները, մասնավորապես բանկերը, քանի որ դրանք այս նոր ուղղությունների պարագայում պետք է ծրագրային ապահովում ավելացնեն իրենց մոտ եւ իրենց ժամանակը պետք է դրա համար եւ իրենք խնդրել են 45 օր, որպեսզի կարողանան այդ ծրագրային ապահովումը ավելացնել իրենց համակարգերում, որ կարողանան մատուցեն նոր լրացուցիչ ծառայությունները։ Մյուս մասերով հետաձգման խնդիր չկա, երբ կառավարությունը հաստատեց, արդեն կարող ենք օգտվել։ Այո։ Մոտավորապես 1-2 ամիս, մոտ ինչ ժամկետի մասն է խոսքը։ Ժամկետներ հստակ իհարկե չեմ կարող նշել, բայց իրատեսական է 1-2 ամիսները։